Զինծառայողների ապահովագրության հիմնադրամին 1000 դրամի փոխարեն 3000 դրամ։ Քաղաքացիների աշխատավարձից ամսական գանձվող գումարը եռապատկելու առաջարկը Պաշտպանության նախարարությանն է։ Նոր օրենսդրական նախագծի անհրաժեշտությունն առաջացել է պատերազմի պատճառով, ավելացել է հիմնադրամի շահառուների թիվը։ Այս պահի դրությամբ այս խնդիրը մեղմելու եւ հետագայում դա նաեւ որոշակյորեն շտկելու համար անհրաժեշտ է այս նախագծի կիրառությունը։ Իշխանական իմ քայլում դեռ մեկ միասնական դիրքորոշում չկա, հենց այս առաջարկն է ընդունելի տարբերակ, թե իրենք եւս փոփոխության առաջարկներ կանեն, դեռ պետք է քննարկեն։ Օրենքի նախագիծը Երևանից է հանրային քննարկման դրվել։ Այնուհանդերձ իշխանական խմբակցությունից ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի հանձնաժողովի փոխնախագահ Արտակ Մանուկյանը կողմ է, որ բոլոր աշխատող քաղաքացիներից անկախ ստացած աշխատավարձի չափից 1000 դրամի փոխարեն 3000 դրամ գանձվի։ Ես նախագիծը քննարկում է գաղափարախոսությունը, գաղափարախոսությունը դա ապահովագրությունն է։ Եվ սա է պատճառը, որ այս տեսքով է ներկայացված, բացառված չէ, որ այստեղ քննարկումներ իրականացվեն, տարբեր այլ լուծումներ էլ քննարկվեն։ Խորհրդանի ինդիմադիր խմբակցությունները եւս դեռ մեկ դիրքորոշում չունեն նախագծի վերաբերյալ, բայց եւ Բարգավաճ Հայաստանում եւ Լուսավոր Հայաստանում այդքան էլ ընդունելի չեն համարում բոլորից հավասարապես 3000 դրամ գումար գանձելը։ ԲՀԿ-ական պատգամավոր Նաիրա Զորաբյանը կարծում է, հիմնադրամի համար գումարը պետք է գանձել ըստ աշխատավարձի չափի։ Ես չեմ կարող այս խմբակցությունը տեսակետը ներկայացնել։ Ես ասում եմ, արդար չի լինի, որ ասենք բարձր աշխատավարձ ստացող Նաիրա Զոհրաբյանը եւ ասենք նվազագույն աշխատավարձ ստացող կամ մինիմալ աշխատավարձ կամ միջին աշխատավարձ ստացող մեկը վճարի նույն գումարը։ Այն սկզբունքով, ինչ որ դրված էր 1000 դրամների սկզբունքին, ես կրկնում եմ, բոլոր տարբերակները մեզ համար սա բնականաբար ընդունելի է լինելու։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանն էլ է անարդար համարում եւ ցածր աշխատավարձ ստացողից եւ բարձր աշխատավարձ ստացողից նույնչափ գումար գանձել է։ Պատկերացնենք, ինչ որ մեկը ստանում է 70000 դրամ, 80000 դրամ, հա, եւ նա վճարում է 1000 դրամ յուրաքանչյուր ամիս։ Եվ մյուսն էլ ստանում է, օրինակ, 500000 դրամ, 400000 դրամ, 1000000 դրամ, նա էլ է վճարում 1000 դրամ։ Եկեք նայենք աշխատավարձների տոկոսներով, թե ինչ տոկոս է կազմում յուրաքանչյուրի դեպքում։ Հետևաբար, եթե ես ձեզ բարձրացվի, շատ անարդար կլինի։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամի տնօրեն Վարուժան Ավետիքյանը բացատրում է, ընդդիմադիր պատգամավորների առաջարկը հնարավոր չէ կյանքի կոչել այն իրավիճակում, երբ քաղաքացիների շատերը իրենց իրական եկամուտները թերի են հայտարարում։ Եթե մենք 330000 մարդուն նույնիսկ 2000 դրամ սահմանենք եւ 1 միլիոնից կամ 2 միլիոնից ավել ստացողներին 100000 սահմանենք, մենք չենք հավաքագրի այն գումարները, որոնք անհրաժեշտ են հիմնադրամին, որպես երկարաժամկետ հատվածում հիմնադրամը կատարի իր պարտավորությունները։ Քաղաքացիների մի մասը կողմնակից է բոլորից հավասարապես 3000 դրամ գանձելուն, մի մասն էլ համաձայն է, որ ըստ աշխատավարձի չափի գումարը պահվի։ Այնուամենայնիվ, հարցման բոլոր մասնակիցները անհրաժեշտություն են համարում հիմնադրամին ավելի բարձր գումար վճարելը։ Նույնիսկ 3-ն էլ է քիչ այս պայծառությամբ եւ ընդհանրապես արժանի են ամեն ինչի։ Կողմ ենք ընդհանրապես։ Գիտեմ, որ պետք է, էլի ոնց որ 1000-ը քիչ է հիմնական համարը։ Ճիշտ բան է, թեպետ ժողովրդի վիճակը նույնպես առանձնապես մի բան չի, բայց հիմա ես գտնում եմ, որ ցանկացած բան այս պահին պետք է հետաձգվի։ Մենք ամեն ինչ պիտի ուղենք ռազմաճակատ։ Ըստ աշխատավարձ միանշանակ 80000 ստացողից ասենք ինչ վերցնես, ինչ 500000 ստացողից վերցնես, տարբեր է, էլի այդ ամեն ինչը։ Կես պաշտպանում են քեջեր, իրենց ցանկը դալիս են, եւ որ քեզ իրենց ցանկը դալիս են, դու էլ գարես 3000-ը ոչինչ է, 5000-ը ոչինչ է։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամ արդեն փոխհատուցում է դրամադրում նաև այս պատերազմում զոհված զինծառայողների հարազատներին։ Հիմնադրամի տնօրենն ասում է, այսօր արդեն նման 10 ընտանիքի է միանվագ գումար փոխանցվել։ Որ միայն այսօրվա հատուցումները, որ արել ենք փաստացի, հիմնադրամը կելքագրի 102 միլիոն 300000 դրամ գումար, որպես պատկերացնեք 10 զինծառայողի գծով։ Սա ամենը միանվագը, լավ, դրանից հետո ամեն ամիս այս զինծառայողների գծով, այսինքն մենք տարեկան 3 միլիոն, կներեք, այո, 3 միլիոն դրամ ամսական 20 տարի շարունակ պետք է վճարենք։
Զինծառայողների ապահովագրության հիմնադրամը հատուցում է տրամադրում յուրաքանչյուր զոհված զինծառայողի ընտանիքի անդամին մարտական գործողությունների ընթացքում առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամություն ստացած վիրավոր զինծառայողին կամ կամավորին մոտ $60,000-ից մինչև $170,000 է կազմում հատուցվող գումարը.